Ստեփանոս Թերլեմեզյանին բոլորը ճանաչում են որպես նկարիչ, սակայն նա դրանից բացի նախ եւ առաջ հերոսական կենսագրությամբ քաջ ու համարձակ իր մեջ պատմություն ու լեգենդներ կրող մարդ էր։ 1938 թվականին ծանր հիվանդությունից հետո 73-ամյա Թերլեմեզյանը դադարում է նկարել, քանի որ ապաքինվելուց հետո ձեռքերը դողում էին։ Առանց ընտանիքի միայնակ ապրող նկարիչը կորցնում է իր կյանքի գլխավոր ու միակ իմաստը՝ նկարելու ունակությունը։ Քաղաքական բարդ ու դժվարին կյանքի միջով անցած նկարիչը, որ տեսել էր թուրքերի իրագործած ցեղասպանությունն ու վայրագությունները, ապա ականատես դարձել 1937 թվականի խորհրդային եղեռնին, հոգեկան բազմաթիվ խեղումներից ու կեղեքումներից հետո կյանքի մայրամուտին կորցնում է նաև նկարելու հնարավորությունը։ Սակայն ուժեղ ու կամային այս մարդը չի ընկճվում, այլ փնտրում և գտնում է ապրելու, արարելու, մահին չհանձնվելու ու ինքնաարտահայտվելու նոր ձև ու կերպ։ Փանոս Թերլեմեզյանը վրձնի փոխարեն ձեռքն է վերցնում գրիչը և սկսում թղթին հանձնել իր կյանքի հուշերը։ Նրա կյանքիս հուշերը վերնագրված հուշագրությունը սկսվում է իր ծննդից ու ավարտվում Վանի հերոսամարտով, որի ակտիվ մասնակիցներից է եղել։ Ցավոք 1941-ին վրա հասած մահը թույլ չի տալիս նկարչին ավարտել իր հետաքրքիր ու բովանդակալից կյանքի պատմությունը։ Ձեռագիրը մնում է կիսատ, բայց իր անավարտության մեջ էլ շարունակում է լինել հետաքրքիր ու արժեքավոր։ Այս գրքի մասին կարելի է անվերջ խոսել ու պատմել, քանի որ գրքի յուրաքանչյուր գլուխը մեր պատմության մի էջն է, որը պատմում է ականատեսն ու դրա մասնակիցը։ Այսօր ես Թերլեմեզյանի հուշերից առանձնացրել եմ նկարչի կյանքի այն հատվածը, որտեղ նա պատմում է իր բազմաթիվ բանտարկությունների մասին։ Իսկ թե ինչ բանտարկություններ էին դրանք, կպատմեմ քիչ անց։ Իսկ այժմ ուզում եմ հիշեցնել ալիքին բաժանորդագրվելու, տեսանյութերը հավանելու, մեկնաբանություններ գրելու և հնարավորության դեպքում ալիքին նյութապես աջակցելու մասին։ Այդ ամենը մանրամասն գրված է տեսանյութի ներքևում։ Հիշեցնեմ, որ ալիքը գործում է բացառապես ձեր բարոյական և նյութական աջակցության շնորհիվ, ինչի համար անչափ շնորհակալ եմ։ Եվ այսպես ինչ բանտարկություններ ու զրկանքներ էին, որոնք կրել էր Փանոս Թերլեմեզյանը։ Կարծում եմ, քչերը գիտեն, որ Թերլեմեզյանը եղել է սուլթանական կառավարության դեմ պայքարող երիտասարդական խմբավորման անդամ, ինչի համար հետապնդվել ու 1890 թվականին ձերբակալվել էր։ 6 ամիս անց ազատ է արձակվել ապացույցների բացակայության պատճառով։ Այնուհետև 1891 թվականին նա դատապարտվել է մահապատճի, սակայն 1893-ին նկարչին հաջողվել է բանդից փախչել Իրան, ապա մեկնել Թիֆլիս։ 1895 թվականին Թերլեմեզյանը Սանկտպետերբուրգում ընդունվել է Գեղարվեստի դպրոց և այնտեղ սովորել Խրիմյան հայրիկի նշանակած թոշակով։ 1897 թվականի ամռանը ուսանողական ընկերների հետ ստեղծագործելու նպատակով նկարիչը մեկնել է Էստոնիա։ Այնտեղ էլ թուրքական կառավարության պահանջով ձերբակալվել ու կալանքն անցկացրել է Ռևալի, այնուհետև Թիֆլիսի ու Երևանի բանտերում։ Թերլեմեզյանի կյանքի այս մի քանի համառոտ նախադասությունը կարելի է բացել, ընդարձակել, պատմել ու ներկայացնել անվերջ, որովհետև նկարչի կյանքի յուրաքանչյուր տարին մի մեծ ու հետաքրքիր պատմություն է և հնարավոր չէ ընդգրկել մի տեսանյութի մեջ։ Միգուցե դրանց անդրադառնամ հետագայում, իսկ այսօր ես ձեզ կպատմեմ միայն Թերլեմեզյանի բանտային կյանքի մասին, որի աղբյուրը հենց իր նկարչի հուշերն են։ Թերլեմեզյանի կյանքիս հուշերը գրքի մի գլուխը կոչվում է Ռևելի բանտը։ Ռևալը Էստոնիայի մայրաքաղաք Տալինի հին անվանումն է։ Թերլեմեզյանն իր հուշերում Ռևալը գրում է Ռևել, ըստ երևույթին հիմք ընդունելով արտասանությունը։ Նկարիչը բանտը նկարագրում է ամենայն մանրամասնությամբ։ Նա գրում է. «Այդ բանտի միջնադարյան շենքը չափազանց ճնշող ու տխուր էր. Նրա կամերաների պատերը առնվազն 1.5 մետրի չափ հաստ էին. Պատուհանները թե դրսի և թե ներսի կողմից հաստ երկաթյա վանդակացանցեր ունեին, որոնք կարծես հարմարեցրած էին, որ արդար, բայց իրավազուրկ և հուսահատ բանտարկյալը ինքզինքը կախելու փորձեր աներ». Պատուհանից 20 քայլ հեռու մի բարձր պատ էր քաշված դրսի աշխարհի և երկնքի հետ բանտարկյալի տեսողական հարաբերությունները արգելակող։ Բանդի տեսքն ու ներսում իր ապրածը ամենայն մանրամասնորեն նկարագրող նկարիչը չի մոռանում ոչ մի դետալ, ոչ մի մանրուկ։ Նա շարունակում է. «Կամերայի դուռը ներսից երկաթապատ էր,
Դրան մեջտեղ քարակուսի մի քիչ դուրս ընկած երկաթյա ցանցով տեղ կար, որ դրսից բացվող երկաթյա դռնակ ուներ։ Այդ նրա համար էր, որ երեկոները դրսից լամպ դնեին դրան մեջտեղ հաստատված վանդակում։ Դա անհրաժեշտ էր նույնպես, որ բանտարկյալն իր ձեռքը չկարողանա դիպցնել լամպին։ Հատակին հաստ փայտերով մի թախտ կար հաստատված, որի վրա թալիսի մեջ խոտով լեցված ներքնակներ փռված, որը ամեն առավոտ դուրս էին տանում, որպեսի բանտարկյալները ցերեկները չհանգստանան։ Ներքնակը ծածկված էր մի շինելի կտորով, որ աջալի տեղ էր ծառայում։ Մի բոլորովին փոքրիկ սեղան հիշեցնող առարկայի վրա դրված էր փայտից շինած կոթ և կողքին մի փայտե գդալ։ Բանտարկյալի ցերեկվա սուպը այդ կոթի մեջ էին լցնում, նույնպես առավոտյան և երեկոյան չայը, որ մենք խմում և ուտում էինք սև մի քիչ թթու զինվորական հացի հետ։ Սուպը պատրաստում էին 120 բանտարկյալի համար 18 ֆունտ ոսկորից, որի մեջ մի քիչ կրուպա էին գցում։ Այդ սուպից հավասարապես ուտում էին թե քաղաքական և թե այլ բանտարկյալները։ Ցերեկը բանտարկյալներին բակ էին տանում զբոսանքի, իսկ ինձ մտնելուց հետո կես ժամով դուրս էին տանում, որպեսզի ոչ ոքի չհանդիպեի և չխոսեի իրենց հետ։ Փանոս Թերլեմեզյանը բարերով նկարագրելուց բացի, բանտի տեսքը նաև պատկերի ձևով հանձնել է թղթին։ Նկարը կոչվում է «Ռևելի բանտը»։ Բանտում Փանոս Թերլեմեզյանը տանջվել է ոչ միայն մեկուսացումից, վատ ու դաժան պայմաններից, այլ նաև հոգևոր սննդի պակասից։ Նա իր հուշերում շատ պատկերավոր ներկայացնում է իր վիճակը և պատմում, թե ինչպես է ստեղծվել իր հայտնի ինքնադիմանկարներից մեկը։ Նա գրում է. «Ես խորապես տխուր և հոգեպես անհունորեն տանջվում էի, մտածելով, միթե այլևս չպիտի կռնամ շարունակել ուսումս։ Խնդրեցի, որ ինձ գրքեր տան կարդալու։ Միայն Աստվածաշունչ թույլատրեցին կարդալ։ Այդ հակասություններով լի հրեական պատմության մեջ ամենից ավելի հետաքրքիրը երգ-երգոցն էր։ Խնդրեցի նույնպես, որ իրեղեններիս մեջ եղած ներկերը բերեն ու թույլատրեն նկարել, ներկեր չտվին, ասելով, որ կարող ես ինքդ թունավորել նրանցով, բայց տվին թուղթ, մատիտ, չինական մելան և գրիչ։ Պահապաններից մեկը ինձ մի կոտրված հայելի կտոր բերեց, որ ձիու դոշից կախվող հմայելի մեծություն ուներ։ Ձախ ձեռքով այդ կտորը դես ու դեն տանելով սկսեցի գլուխս նկարել։ Արդյունքում ծնվել է Փանոս Թերլեմեզյանի իմ ամենասիրած ինքնադիմանկարը, որն անշուշտ գլուխգործոց եմ համարում։ Թերլեմեզյանը, շարունակելով իր հուշը, պատմում է իր ապրած դժվարությունների ու տանջանքների մասին, սակայն նրա համար ամենամեծ ցավն այն էր, որ չէր կարողանում բացատրել ու արդարացնել իրեն։ Նա հիշում է. «Ժանդարմսկի նաչալնիկն ինձ ասաց, որ դու բռնված ես Սուլթան Համիդի պահանջով. Դժվարանում էի բացատրել ռուսաց արտաքին գործոց նախարար Լոբանով Ռոստովսկու այս քծնանքն ու կամակատարությունը հանդեպ Սուլթան Համիդին. Գուցե թանձրամիտ Լոբանովը ենթադրում էր Սուլթանին իր ազդեցությանը ենթարկել, կատարելով նրա քմահաճույքները. Իմ հարցաքննություններից մեկում ես հարց տվի ժանդարմսկի նաչալնիկին. Չէ՞ որ ես ոչ մի հանցանք չունեմ գործած ռուս պետության հանդեպ և նույնիսկ սկսում եմ ըմբռնել, որ Թուրքիայում մեր արած շարժումները ձեզ ավելի ձեռնտու էին, որովհետև առիթ կունենայիք քրիստոնյա հայերի հալածանքների պատճառով միջամտելու Թուրքիո ներքին գործերին և օգտվելու նրանցից»։ Նա պատասխանեց. «Քեզ նման մարդիկ իբր հեղափոխական տար վնասակար են. Հետո այն երկիրը, որի համար դուք աշխատում էիք, նա արդեն մեր աշխարհագրական քարտեզի մեջ է արձանագրված»։ Զարմանալիորեն բանտում հարցաքննությունից հետո երիտասարդ պրոկուրորի միջնորդությամբ Թերլեմեզյանին գրքեր են տալիս կարդալու համար։ Նա իր սեփական գրքերից ինձ բերավ մի քանի թարգմանական հատորներ, որոնցից հիշում եմ Բրետ Հարտի մի գեղեցիկ գիրքը Կալիֆոռնիայի կյանքից և Շեքսպիրի Համլետը, որոնք սփոփանք էին պատճառում մտքիս», գրում է նկարիչը։ Վեց ամիս անց Փանոս Թերլեմեզյանին Ռևալից տեղափոխում են Թիֆլիս լրացուցիչ քննության համար։ Ձմեռվա ցրտին թեթև հագուստով նկարչին բաց կարգով հասցնում են Թիֆլիս։ Նա հիշում է. «Գիշեր էր Թիֆլիսի Միքայելյան փողոցում, երբ ժանդարմները վարիչան տրոյկայից և սկսեցին փնտրել ժանդարմերիայի նաչալիկի տունը, ես վճռած լինելով փախչել վարիչա տրոյկայից, բայց օզարմանք ոչ մի քայլ չկրցի անել, որովհետև ոտներս ցրտից փայտացել էին.
Ծնկներիս վրա բարձրացա տրոյկայի մեջ, հետո ինձ ուրիշ ժանդարմներով ուղարկեցին մետեխի բանտը։ 7 ամիս մետեխի բանտում մնալուց հետո էտապով Թերլեմեզյանին տեղափոխում են Երևանի Բերդը։ Նրան որպես պարսկահպատակի պիտի արտաքսեին Պարսկաստան։ Սակայն, քանի որ երկաթուղի չկար ու իրար շղթայված էտապով տեղափոխելու դեպքում շոքից ու արևահարումից մարդիկ ուշաթափվում ու ընկնում էին, որոշում են, որ մինչև աշուն նրանց պահեն Երևանի Բերդում։ Այստեղ ամենասարսափելի ու ամենադաժան պայմաններն էին։ Թերլեմեզյանը հիշում է, բանտապետը մի թաթար խան էր, կատարելապես վայրենի, անխիղճ, անբարոյական։ Իբրև քաղաքական հանցավոր մենք երկուքս բանտարկված էինք մի առանձին կամերայում։ Բանտում կարգ ու կանոն չկար։ Այն կես ժամը, որ Բաքու մեզ պտույտի էին հանում, միշտ կարողանում էինք տեղեկանալ բանտարկյալների գիշերային ծեծերի և լացերի մասին։ Մի օր, երբ պրոկուրորը քննության էր եկած, բանտապետի ներկայությամբ պատմեցի այդ ծեծերի և անբարոյական արարքների մասին, որոնք ես լսել էի վստահության արժանի բանտարկյալներից։ Պրոկուրորը ուշի ուշով լսում էր, բայց բանտապետը չկարողացավ ինքը զսպել և սկսեց հայհոյել և սպառնալ ինձ։ Պրոկուրորը հրամայեց մեր խուցի դուրը փակել ու հավանաբար բանտապետի սանձը քաշեց, որովհետև դրանից հետո գիշերները շատ քիչ էին լսվում ծեծի և լացի ձայներ։ Մաշված ու պատառոտված հագուստը, թեր սնումը, վարակները, ֆիզիկական և հոգեկան տանջանքները քայքայում են Փանոս Թերլեմեզյանի առողջությունը։ Հիվանդ նկարչին տեղափոխում են բանտի հիվանդանոցը, որն իր պայմաններով և աշխատակիցներով չէր զիջում բանտախցային պայմաններին։ Թերլեմեզյանը հիշում է, հիվանդանոցում օրը մի փոքր բաժակ կաթ էին տալիս յուրաքանչյուր հիվանդին, բայց բանտարկյալ ծառայողները այդ կաթը խմում էին և բաժակի մեջ ջուր էին լցնում, որ մի քիչ պղտոր կաթնագույն էր դառնում և բաժակը դնում էին հիվանդի գլխի մոտ։ Ես տեսնում էի, թե ինչպես կողքի սպառկած հիվանդները, որոնք մեռնում էին, նրանց մի ոտից բռնած վար էին քաշում, գրմփալ են հատակի վրա ու այդպես քաշեքաշ դուրս էին տանում թաղելու։ Թերլեմեզյանը հիվանդ էր դիզենտերիայով։ 16 օր շարունակ առանց դեղի ու նորմալ սննդի նա կատարելապես ուժասպառ եղած, գրեթե անզգայացած և փակ աչքերով պառկած լսել էր, թե ինչպես է բանտի բժիշկը զարկերակը քննելով ասել, որ սրագործը վերջացած է։ Նկարիչը շարունակում է. Ուշքս վրաս էր, այդ գրեթե անզգադրության մեջ մտածում էի չմեռնել։ Հանդգնեցի աչքերս բանալ ու նայել շուրջս։ Ճիշտ գլխիս մոտ հաց տեսա։ Կատարելապես թույլ լինելով մեծ դժվարությամբ ձեռքս մոտեցրի հացին և մի փշուր նրա միջուկից պոկելով դրի բերանս, շարունակ կրկնելով այն միտքը, թե չպիտի մեռնեմ։ Ուշագնաց էի, քիչ հետո, երբ ուշքս վրաս եկավ, բացի աչքերս և տեսա, որ բերանս դրած հացի կտորը ընկած էր կզակիս մոտ և շուրթերս շարունակում էին մրմնջալ, թե չպիտի մեռնեմ։ Նորից այդ հացի փշրանքը բերանս խոթեցի և ահռելի դժվարությամբ ծամելով կլեցի։ Քիչ հետո ուրիշ մի փոքրիկ կտոր ուժասպառ տամոքսս ուղարկեցի, վրան էլ մի քառորդ բաժակ կաթնաջուր։ Հանձին բժշկի գիտությունը կարծեմ թե սխալվեց, զի ես տակավին ապրում եմ։ Հաղթելով մահին, Թերլեմեզյանը դիմանում է նաև շղթայված էտապով Պարսկաստան հասնելուն նույնպես։ Այստեղ Թավրիզում հայոց առաջնորդարանում նրան են փոխանցում Պետերբուրգի իր ուսանող ընկերների հավաքած և որպես օգնություն ուղարկած 80 ռուբլին։ Այս գումարով նկարիչը բազմաթիվ դժվարություններ հաղթահարելով հասնում է Բաթումի, որտեղից ոչխարներ տեղափոխող բեռնատարնավով մեկնում է Ֆրանսիա։ Թերլեմեզյանը գրում է. Վերջապես հասա Փարիզ, այդ ավանդական հեղափոխության օրանը, կուլտուրայի կենտրոնը և քաղաքակրթության սիրտը։ Բանտային սարսափելի պայմանները, հոգեկան և ֆիզիկական գեղեցկումները, հիվանդություններն ու նվաստացումները հաղթահարած այս նկարիչը հասնում է Փարիզ ու իր մեջ այնքան ուժ ու կամք է գտնում, որ այսքանից հետո ընդունվում է Փարիզի Ժուլիան Ակադեմիան, որտեղ մեկ տարի անց նրա մերկ տղամարդու ֆիգուր գծանկարն արժանանում է առաջին մրցանակի։ Սակայն սա արդեն այլ պատմություն է, որը միգուցե կպատմեմ հետագայում։